Պայմանավորություն ա ձեռք բերել, որ նշված աշխատանքները կշարունակվի։ Դրա վերաբերյալ ես հանդիպում եմ ունեցել նաև ծնողների հետ, տեղեկացվել են իրանք այդ հանդիպման արդյունքների վերաբերյալ և շարունակական աշխատանքի վերաբերյալ։ Ընդամենը չեմ ուզում մանրամասնեմ կետերով, քանի որ դա որոշակի գաղտնիություն ա պարունակում։ Իսկ տարածք մտնելու և արդեն հնարավոր լինի աճյուններ տեղափոխելու ժամկետներ կարող եք նշել։ Ժամկետներ չեմ կարող նշել, ամեն ինչ արվում ա, որպեսզի հաջորդ հանդիպումը տեղի ունենա և դրա արդյունքում այն արձանագրված կետերը, որը հուզում ա մեր անհայտ կորածների ծնողներին, գերեվարվածներին, այդ հարցերի ամբողջական պատասխանը ստանանք։ Գերիների վերադարձի հարցով որևէ շոշափելի դրական կամ, չգիտեմ, ինչ-որ քննարկում ֆոն կա ադրբեջանական կողմի հետ, այժմ այնտեղ պահվող գերիների մասով։ Շոշափելի արդյունքներ, նորից եմ կրկնում։ Այս պահին չեմ ուզում որևէ այլ բարձրաձայնեմ։ Իսկ Ադրբեջանի Հիմա դուք ուզում եք այդ ցավոտ ու շատ բարդ հարցի շուրջ պատասխան ստանաք, իսկ այդ պատասխանը կարա լինի ու ձեզ չգոհացնի։ Ոչ թե չգոհացնի, որ մենք հաջողություններ չունենք, այլ չգոհացնի, որովհետև կոնկրետ այսօր հաջողություն չունենք։